մի քարտ տեսնել, որտեղ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ սիրելի աջափնյակցիներ, երևանցիներ։ Այս պահին գտնվում եմ Աջափնյակ վարչական շրջանի Նորաշեն թաղամասում կամ ժողովրդին հայտնի 16-րդ թաղամասում։ Ուրեմն ինչի համար եմ ուղիղ եթեր մտել։ Քիչ առաջ ոչ բարով վարչապետ կոչվածը եկել էր մեր վարչական շրջան, եկել էր մեր համայնք քարոզարշավի ու մենք մեր, ուրեմն ես եւ Արշակ Սարգսյանը այստեղ դուրս սպասում էինք, որ գային, դիմավորեինք, թե մենք էլ մեր ասելիքը ասեինք, իրանք տենց երրորդ շղթայից, իջան երկրորդ շղթա, եկան առաջի շղթա, բայց չեկան այնտեղ, որտեղ որ մենք էինք առաջի շղթայում։ Ուրեմն այստեղ քաղաքացիները մեր հետ միասին սպասում էին ուրեմն Նիկոլ Փաշինյանին եւ իր փոքրիկ խմբակին, իր շեխախմբին, ով ուղեկցում էր իրեն, սպասում էինք, որ համապատասխան ձևով դիմավորեինք, բայց չեկան իրենք։ Չեկան, որովհետեւ իրանք ֆիքսեցին, որ այստեղ լավ դիմավոր, ինչ հակերտավոր լավ դիմավորելու ենք իրենց, ֆիքսեցին, որ ուրեմն այստեղ Հայաստան դաշինքի գրասենյակն է, ես հիմա ցույց կտամ ձեզ, ֆիքսեցին, որ այստեղ մարդիկ իրանց ուզած ձևով չեն դիմավորելու եւ կիսատ թողեց ուրեմն իր շրջայցը ու գնաց, չգիտեմ ինչ պատճառաբանելով։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Նորաշեն թաղամասի բնակիչներին, մարդիկ շատ սիրուն, շատ հավեսով, շատ ջիգարով են մեր ուզած ձևով դիմավորեցին ու ճանապարհեցին, մարդիկ իրանց սրտի խոսքը ասեցին առանց վախենալու, առանց կաշկանդվելու, այն ինչ որ հասնում է Նիկոլ Փաշինյանին։ Ճիշտ է, շատերը դավաճան են ասում, ես դավաճան եզրույթի հետ, ձևակերպման հետ համաձայն չեմ։ Նիկոլ Փաշինյանը իմ համար դավաճան չի, Նիկոլ Փաշինյանի արածը թշնամություն է իմ ազգի, իմ ժողովրդի, իմ հայրենիքի համար։ Առիթից օգտվելով ցույց տամ Հայաստան դաշինքի գրասենյակը։ Ահա, սա Հայաստան դաշինքի գրասենյակն է։ Ահա։ Ի դեպ, օգտվելով առիթից նորաշենցիներին ասեմ, սա գտնվում է 40 շենքի տակ, առաջի շղթայում, այնպես որ այստեղ բնակվողներին նաև հրավիրում եմ մեր մոտ։